աչքես բում բումիկ, ժպիտը քո թակի տոտները բում բումիկ, սիրո լցրու սրտերը դու ամենքի, սիրո լցրու սրտերը դու ամենքի, սիրո լցրու սրտերը դու ամենքի։ Ողջույն, սիրելի հեռուստադիտող, նորից գտնվում ենք մենք Սենդրյուի թագավորությունում եւ մենք ցույց կտանք ձեզ այսօր ոտքի հարվածներ, որը կոչվում է Ուրամավաշիգերի։ Ողջույն, ողջույն, պարոն Բում։ Սեմպայ, ինչպե՞ս եք։ Շնորհակալություն, դուք ինչպե՞ս եք, պարոն Բում։ Շատ լավ եմ։ Լսեք, ասեմ, դուք ասացիք ինչ որ շարժում եք սովորելու, Չէ, Ուրամավաշիգերի հարվածը, ոտքի հարված, որը գնում է Ուրամավաշիգերի։ Ուրամավաշագերի։ Ուրամավաշիգերի։ Ուրամավաշագերի։ Իսկ այդ ի՞նչ լեզվով եք խոսում, հա, դուք։ Ճապոներեն լեզվով։ Ճապոներեն։ Այո։ Հա, կսովորեցնեք ինձ ճապոներեն։ Անպայման, անպայման, ընթացքում։ Շատ լավ։ Դե սկսենք Ուրամավաշագերի շարժումը, լավ։ Այո։ Այո, հիմա, հիմա, հիմա։ Ահա։ Այո, նստում ենք դիրք, Նստում ենք։ Քայլով ձեռքերը։ Քայլով ձեռքերը։ Գնաց, իջ։ Չէ, ոտքով, ոտքով, պարոն Բում։ Ոտքով։ Գիտեմ, խայտիկով։ Ոչ։ Նստում ենք։ Նստում ենք։ Գնաց, իջ։ Ոչինչ, համարյա թե, համարյա թե։ Համարյա թե։ Նման է։ Իջ։ Ստացվեց։ Նորմալ է։ Եկեք նաև հեռուստադիտող փոքրիկ բարեկամների սովորեցնենք, լավ։ Այո։ Աս, աս, Եկեք մեզ, սիրելի փոքրիկ հեռուստադիտող բարեկամներ։ Ոչ։ Ուշադիր, դիրքը նստեցիք։ Ուշադիր, նստեցիք։ Ոչ, ոչ, պարոն Բում։ Դիրքը, դիրքը պետք է նստեն, մեր մարզիկները, իրանց։ Հա, փաստորեն մարտական դիրքը։ Գոյություն ունի մարտական դիրք։ Անպայման, Որն է այդ դիրքը։ Այս դիրքն է։ Սա մարտական դիրք։ Դիրքը, այո, ձեռքերը պահելով, առջևի ձեռքը պահում ենք մարմնի վերին մակերեսը, դեմքը, մյուս ձեռքը մարմնի միջին մակերեսը, չուդան, այսինքն։ Չուդան, Այո, ձեռքերը, ուրեմն մեկ գծի վրա ոտքերը չլինի, մեկ ուսաչափ կողք, երկու հենման կետ, առջև ոտքը մի թեթև ծալված, ոչ, ոչ, թաթը ուղիղ, ահա, այսպես։ Ահա, այսպես դուք աշխարհի չեմպիոններ կդառնաք։ Հիմա մենք ցույց կտանք ձեզ այդ հնարքը։ Խնդրեմ։ Իջ։ Իջ։ Աղա, կխփեք, կցավի, Ոչ, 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 պարոն Բում, ես ձեզ կպաշտպանեմ, չեմ թողնի խփեն։ Իջ։ Ասեք, տեսնեմ, դուք ձեր թագավորությունում սովորում եք հարձակվել, դու պիտի հարձակվել, թե պաշտպանվել։ Ամեն ինչ, համ հարձակվել, համ պաշտպանվել։ Իջ։ Ուժեղ մարտիկներ եք պատրաստում։ Անպայման, բա ոնց։ Օ, իմ թանկագին բարեկամ։ Իջ։ Ո՞ւմ են հարվածում։ Սա նախավարժանք է, պարոն Բում, որը կարող է դառնալ հարված։ Կարող է դառնալ հարված։ Այո, անպայման։ Որ մասին եք հարվածում։ Հարվածը գնում է հակառակորդի դեմքին։ Դեմքին։ Ձյոդան, այո, անպայման։ Որը մեր օրենքներում դա 3 միավոր է։ 3 միավոր։ Անպայման։ Կարող եք ցուցադրել, ինչպես է ստացվում դեմքին։ Հիմա կտեսնեք, թե ինչպես է, պարոն Խնդրում եմ, ձեր դիրքը նստեք, ես ցույց տամ ձեզ վրա։ Հիմա կտեսնեք։ Լավ, լավ, պարոն Բում, կներեք, կներեք։ Պետք է ներողություն ձեզ։ Ոչինչ, բան չկա, բան չկա։ Բայց չցավեց։ Հա, դե ես այտենց կատարեցի, որ ցավ չզգաք։ Տեխնիկա է դա։ Փաստորեն դուք իսկական վարպետ եք։ Այ, շատ լավ էր։ Շատ, շատ շնորհակալություն իմ թանկագին բարեկամ։ Սիրելի փոքրիկ հեռուստադիտող բարեկամներ, եթե դուք էլ եք ցանկանում լինել ուժեղ եւ մարզված, անպայման պետք է հաճախեք այս հրաշք թագավորությունը Սենդորիո։ Օ, իմ թանկագին բարեկամ, ինչպես կարող ես իմ շատ սիրելի փոքրիկ հեռուստադիտող բարեկամները գալ ձեր թագավորություն, հա։ Ուրեմն ես կթողնեմ ձեզ մեր հասցեները։ Մամիկոնյանց 52 հասցե։ Մամիկոնյանց 52։ 52 հասցեում է գտնվում եւ Հովհաննես Շիրազի անվան 169 դպրոցում։ 169 դպրոցում։ Այո, մեր հեռախոսահամարն է 091 091 56 56 11 11 77։ 77։ Եվ դուք աշխարհի չեմպիոն եք, շնորհակալ։ Օս։ Լավ, ինչևէ, մենք շարունակենք մեր մարզումները։ Հեյկո։ Բարև իմ սիրելի փոքրիկ հեռուստադիտողներ։ Ինչպես միշտ ես քաղցած եմ և ինձ հյուր է եկել մեր գեղեցկուհի Սոնան, որպեսզի ինձ համար պատրաստի մեկ աղցան, որպեսզի ես ուտեմ, որ հանկարծ սովից չշաթափվեմ։ Սոնա, բարև։ Բարև։ Կասես ինչ է անհրաժեշտ այս աղցանը պատրաստելու համար։ Մեզ այս աղցանը պատրաստելու համար անհրաժեշտ են մայոնեզ, ընկույզ, սխտոր, հավի կրծքամիս և իհարկե մենք պատրաստի ունենք սմբուկը, որը լվացված է շերտավոր և խորանարդիկներով կտրտված է և տապակված է թավայի մեջ, որը արդեն պատրաստ է։ Շատ համեղ է։ Իսկ մեր աղցանը անուն ունի՞։ Այո, իհարկե ունի։ Քարանձավ աղցան։ Քարանձավ, այսինքն երբ որ մենք արդեն պատրաստենք և վերջացնենք, պետք է մտնենք աղցանի մեջ։ Ոչ։ Էս էս քարանձավների մեջ այ, պուպուշն էլ ա մեզ հետ ուզում գա քարանձավ։ Պուպուշ մեզ հետ գալու է։ Ինչ ենք անում հիմա։ Վերցնում ենք հավի կրծքամիսը, թելիկ-թելիկ իրարից առանձնացնում ենք։ Էս պետք է բսկտենք։ Այտենց, թելիկ-թելիկ առանձնացնում ենք, որից հետո լցնում ենք ամանի մեջ, հետո վրան Արի կտրատենք նոր։ Այո։ Շարունակենք, լավ։ Արի։ Ես էլ պետք է աշխատեմ, որ ուտեմ։ Սա քեզ, սա ինձ, և այսպես պետք է առանձնացնենք, այսպես։ Վայ, իմ սիրած գործն է։ Թելիկ-թելիկ։ Վերջ։ Այո, այո, վերջացրեցինք։ Վերջացրեցինք հավը։ Հիմա։ Հիմա կլցնենք ամանի մեջ։ Վեր, շուտ ամանը։ Ես ասեմ, ուզում եմ ուտեմ, չեմ տանջվերով։ Այստեղ դնենք։ Լցնենք։ Ինչ ենք անում հետո։ Հետո լցնում ենք ընկույզը, քերիչի միջով անցկացված։ Այս շատ համեղ ընկույզ է։ Լցնեմ։ Ոչ, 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 պետք չէ։ Լցնեմ մի քիչ։ Հիմա կլցնենք սխտորը, որից հետո մայոնեզ։ Բա սա ե՞րբ։ Դա մի քիչ հետո։ Գլի հիմա։ Ոչ։ Ահա, հիմա կլցնենք ամբողջ կեսը, սխտորի կեսը։ Քիչ, քիչ։ Ահա, բավական է։ Հետո կլցնենք մայոնեզը։ Ահա, լցրեք։ Սոնա, իսկ դու երգել գիտես։ Այո, իհարկե։ Ինչ ես կարող երգել։ Հեյ ջան ղափամա։ Հեյ ջան ղափաման գիտես։ Արի Այո։ երկուսով երգենք, գնացի։ Հեյ ջան ղափամա, համով հոտով ղափամա, հեյ ջան ղափամա, ջանը մեջը ղափամա, բրավո, շատ։ Իսկ կարող ես քո կյանքից մի հետաքրքիր դեպք պատմել։ Այո, իհարկե կարող եմ։ Խնդրեմ, պատմի, տուր ես խառնեմ։ Լավ։ Մենք դասարանով որոշեցինք, որ գնանք Գառնի գեղար։ Մենք գնացինք այդտեղ, ուրախ անցկացրեցինք, բոլորը ժպտում խաղում էին։ Մեկ էլ դասընկերուհիս եկավ, ասեց, քո քեռին Վլադիվոստոկից եկել է։ Մեկ էլ ես վազեցի, մեկ էլ տեսնեմ, որ չի եկել, ես տխրեցի, ինձ խաբել էին։ Դու կարծում էիր քո քեռին եկել է Գառնի գեղարդ։ Այո։ Վլադիվոստոկից։ Այո։ Այ, ինքնաթիռից իջել է և գնացին Գառնի գեղարդ գնում ենք, որովհետև Սոնան էդտեղ է։ Բայց պարզվում է, իսկի քեռին էլ չի եկել։ Իսկ հիմա ինչ ենք անում։ Իսկ հիմա լցնում ենք այս ամանի մեջ։ Խնդրեմ։ Գեղեցիկ ամանի մեջ, վերջնական տվեք։ Խնդրեմ, դու լցրու։ Այո։ Պուպուշ, պետք է մի փոքր սպասես։ Որից հետո լցնելու ենք այս սմբուկը։ Այո։ Սոնա, Այո։ Իսկ դու ինչով ես զբաղվում ազատ ժամանակ։ Գիրք եմ կարդում։ Իջնում եմ բակ, ընկերներիս հետ խաղում ենք։ Ինչ եք խաղում։ Գործնագործ։ Օ, իսկ պիծի մինուտկա չեք խաղում։ Տենց բաներ չեք խաղում։ Չէ։ Ինչու չեք խաղում։ Չգիտեմ։ Մենակ գործնագործ եք խաղում։ Ոչ, ոչ միայն գործնագործ։ Ես վախենում եմ մեղուներից շատ։ Իսկ ուրիշ խաղից բացի, ուրիշ ինչ զբաղմունք ունես։ Նաև պարում եմ։ Ինչ պարեր ես պարում։ Տանգո։ Լատինամերիկյան, իսպանական։ Այո, միջազգային։ Այո։ Իսկ երգում ես։ Այո, Ես իհարկե։ գիտեմ, որովհետև մենք նոր միասին ղափամա երգեցինք, էй ջան, ղափամա, ֆոտո։ Աղցանը մնաց։ Հիմա մենք կլցնենք աղ եւ պղպեղ, կհամեմենք։ Կխառնենք։ Էլի բան պետք է ավելացնենք։ Այո, մայոնեզը պետք է լցնենք վրան, հետո կձևավորենք։ Լավ։ Իսկական քարանձավ է։ Այստեղից է մուտքը։ Մուտքը այստեղից է։ Պետք է այսենց գանք, գանք, հետո թեքվենք, այսպես, այսպես, մայոնեզի շուրջը կտրվում է։ Այո, այո։ Այստեղից ներս ենք մտնում։ Այստեղ կարելի է գիծ բացել, որպեսզի Այո, այստեղից մտնում ենք ներս։ Ընկույզ սմբուկ միասին երանի մեր ստամոքսին։ Ինչ համեղ է։ Մենք վերջացրել ենք, ճիշտ է, Այո։ աղցանը։ Արի ուտենք, հա։ Անպայման, մենք հիմա միասին ուտելու ենք այս աղցանը։ Ուղղակի ես ուզում եմ ցուցադրել փոքրիկներին, որ նրանք նույնպես կարողանան պատրաստել այս աղցանից եւ համտեսեն, ինչպես նաեւ մատուցեն իրենց հյուրերին։ Իսկ մենք գնացինք ուտելու։ Արի։ Բումբումիկ շոու։